Սուրբ ծնուն, սուրբ հարություն, պայծարակերպություն, Մարիամ Աստվածածնի վերափոխում եւ խաչվերած։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու գլխավոր 5 տոներից հետո մեռելոց է ննջեցյալների հիշատակության օր։ Հայ Եկեղեցին հատուկ սահմանել է այս օրերը, որպեսզի մարդիկ տոներին գերեզման չգնան, բայց հաջորդ օրը հնարավորություն ունենան իրենց ննջեցյալներին մասնակից դարձնելու այդ տոներին, նրանց համար արվող հատուկ աղոթական կարգով։ Մեռելոցի օրերը բոլոր ննջեցյալների համար են եւ չկա տարբերություն, այսպես ասած, հին ու նոր ննջեցյալների միջև։ Մարդիկ իրենց մահացած հարազատների անունները գրում եւ տանում են եկեղեցի, որպիսի Սուրբ Պատարագից հետո հոգեհանգստի արարողությանը աղոթեն նաեւ նրանց հոգու խաղաղության համար։ Պատարագից հետո հոգևորականները կամ ընթերցում են սեղանին դրված բոլոր թղթերը, որ նշված են ննջեցյալների հարազատների անունները։ Մենք հավատում ենք, որ նրանք չեն վերացել, չէ՞, որ գալու է ժամանակ, երբ հարություն են առնելու բոլորը, եւ մենք միանալու ենք միմյանց։ Այս միասնությունն է արտահայտում նաեւ իհարկե մեր աղոթքները նրանց համար որոշակի նշանակություն ունեն։ Որոշ կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հատկապես բողոքական ուղղվածության, ասում են, թե Սուրբ գրքում մեռալների համար աղոթելու որևէ հրահանգ չկա։ Իրականում բողոքական եկեղեցին չի ընդունում Աստվածաշնչի 75 գրքերից 9-ը։ Հենց այդ 9 գրքերից մեկում Մակաբայեցիների գրքում է, որ Հուդա Մակաբայեցի նրահանգում է աղոթել պատերազմում զոհված իր զինակից ընկերների համար։ Եթե պատերազմում ընկածների հարության ակնկալություն չունենար, զուր կլիներ մեռելների համար աղոթք մատուցելը, ասում է Աստվածաշունչը։ Քրիստոնեական հավատքն ասում է, որ մահը միայն մարմնի վախճանն է, իսկ հոգին կենթանի է մշտապես եւ սպասում է հարության ավետիսին։ Ուրեմն միակ բանը, որ կարող ենք անել մեր մահացած հարազատների համար, աղոթքն է հանուն նրանց հոգու խաղաղության եւ փրկության։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։